Այսօր մենք մեկ-մեկու պիտի ասենք. Այս կարճ շաբաթվա մեջ երկու շատ կարևոր նամակներ ենք ստացել. Մեկը, որ ոչ մեկիս մտքից չանցրած պահին, մեր աչքերը պիտի փակվեն, մինչև տիրոջ երկրորդ Գալստյան շեփորի մեզ ձայնը. Մյուսը, որ ժամանակի մեջ մտածված պատրաստություն տեսնելով մարդը իր հավիտենականությունը պիտի գնա էլի աչքերը փակելով, բայց ես այսօր սրտի մեջ ցավով մի բան պիտի ասեմ. Երևի այստեղ համարյա մարդ չի մնացել, որ ինձնից առաջ եղբայրակցություն եկած լինի. Բայց ցավով պիտի ասեմ, այն եղբայրակցությունը, որտեղ մենք եկել ենք դառնություններով և քաղցրություն ենք տեսել, այն եղբայրակցությունը, որ մենք եկել ենք հոգսերով ու բեռներով ու հանգստություն ենք գտել, ավաղ, հազար ավաղ, որ մեղավորներից մեկն էլ ես եմ. Մենք մարդկանց ներկայություն հանդուրժեցինք մեր եղբայրակցության մեջ, որ այսօր մարդիկ եղբայրակցության ներսում են դառնանում. Որ եղբայրակցությունից ներս հոգսեր ու ցավեր են կուտակում իրենց վրա. Ամիսներ առաջ մի գիրք կարդացին, այդ մասին տարիներ առաջ ընթերցելուց ուշադրություն չէի դարձրել. Այս եկեղեցու սովորությունը մեկն էր եղել. Երբ եկել էին, որ իրենց եկեղեցական պաշտամունքը պիտի սկսեն, հարցադրում է եղել բոլոր ժողովրդին, մեկ-մեկու հանդեպ ինչ ունեք. Եվ այս պատմությունը գրի առնողը իր տատից էր մի բան հիշատակում, որ մի անգամ էլ խնդիր ունեցողը իր տատն է եղել, եկեղեցին քննել է ու գտել, որ ճիշտ է, իր տատը շատ բարեպաշտ, շատ աղոթող անձնավորություն է, բայց այդ խնդիր առաջացնողը ինքն է եղել. Եվ այս մարդը ասում է, սրտի մեծ հրճվանքով կարդացի, որ տատս ասել է, հեչ չեմ ամաչի, անկյուններում արածս ամբիոնից խոստովանելու, որ այո, ես մեղավոր եմ, դուք էլ ինձ ներեք, մարդիկ էլ թող ինձ ներեն։ Բայց այսօր ես սրտի ցավով պիտի ասեմ, ուզեցել ենք զրույցներ բացենք, ուզեցել ենք առերևութով Բելիարը մեր առջև խայտառակ կանգնի, բայց հավատացեք, մի խոստովանա խառը բան պիտի ասեմ, որ հաճախ շատ դառնությամբ անձամբ իմ սրտի մեջ դառնություն կա, ու ես շատ կուզեմ այսօրվա խոսքից հանդիմանվողները մոտենան ու այս դառնության պատերը մեր միջից փրվեն, որովհետև մենք իրավունքը չունենք այդ բաները չխոսելու, այդ բաներին չհետևելու, բայց մյուս բանն էլ ասեմ, մարդիկ էլ իրավունքը չունեն երկար մեղքը փայփայելու և իրենց սև մեղքերը ագրավի կավիճի մեջ մտած բանով սպիտակացրած ուզենան ցույց տալու։ Ես հարց եմ տալիս ձեզ, արդյոք մեր երկու ճամփորդների սիրտը հանգիստ էր, իրենց հավատակիցներից ուրախ գնացին, եթե չէ, մեր ինչին ա պետք ես օրերն ու շամերը։ Ես ձեզ հաճախ ասել եմ ու ես գիտեմ, այս խոսքերս ինձ շատ պատասխանատվության ենթարկող խոսքեր են, եթե չեք փոխվելու, այս աթոռները երկինք տանող հրթիռներ չեն, ինչ եք մտածում։ Ինչ եք մտածում։
եւ այսօր որպես ձախքից համբարձում եւ հոգեգալուստ ընկած ժամանակահատված մեր եկեղեցին այս ժամերը ուրախության ժամեր է նշել եթե ուշադիր եղել եք մեր եկեղեցական կարգու կանոնին Քրիստոսի հարության տոնից մինչև համբարձում ոչ մի պահեցողության օր չկա։ Եկեղեցին փառահեղ հարության հրաշափառ զորությունն է միշտ ուրախությամբ մատնանշում։ Հիմա կասեք, բա որ այդքանն էլ գիտես, ինչի՞ ես եկել սենց սև բաներ խոսում։ Նորից եմ ասում։ Խոսում եմ։ Խոսում եմ, որ գնամ մի օր արդարության թիկնոցը հագած Քրիստոսի առաջ կանգնեմ ու Քրիստոսը չասի, ինչի լուր մնացիր, եթե եկեղեցին իմն էր և դու էլ որդեգրված մի անդամն էիր, որ իրավունքով մեղքի հանդեպ լռեցիր, այս սրա համար եմ խոսում։ Թաղման տեղերում երևալը հեշտ է։ Շատ։ Եվ այսօրվա մարդը դերասանական մեծ բաներով է լոշտված։ Այնպես մեզ պահեն, բոլորը իմանան, արդյոք երկնքի հրեշտակները, որ ներքևիչն են, մեր հետ կարող են մրցել, թե ոչ։ Բայց ես ձեզ պիտի ասեմ, խաղ մի ընկեք։ Պողոսի նման առաքյալին էլ երևի ասեցին, «Ես ի՞նչ ես անում, առաքյալ, ես եկեղեցիների հետ ես ի՞նչ խստություններով ես խոսում, ես ի՞նչ խիստ կարգ ու կանոններ ես դնում»։ Բայց առաքյալը Սուրբ Հոգու ներգործությունը լավ գիտեր, լավ էր փորձառել ու ասեց, «Եթե անգամ երկնքից հրեշտակ էլ գա, այս ավետարանին հակառակ բան խոսին նզովված լինի»։ Ես ձեզ այսօր մեր միշտ մատնանշած, մեր հիացմունքի առարկա եղող Գրիգոր Լուսավորչի նզովքնել եմ հիշեցնելու։ Նիկյո ժողովին մասնակից էր նաև իր արեստակես որդին, որտեղ արդեն գնոստիկները, արիոսը, որը մեծ եպիսկոպոսի կոչում ուներ, բայց Սուրբ Գրային հիմքին էր խփել, սատանայից դրդված ուզում էր քրիստոնեության արմատը կտրեր, և Նիկիայում հավաքվեցին 318 եպիսկոպոսներ, Սուրբ Հոգով լեցուն, հավատի մեջ հսկա մարդիկ, և մեր հավատամքը, մեր դավանանքը գրեցին, երբ Արիստակեսը այս բանաձևը իր ձեռքին Հայաստան եկավ, մեր լուսավորիչ հայրապետը ընդամենը մի լրացում արեց։ Այն անձինք, որոնք այդ դավանանքին հակառակ մի բան կխոսեն կամ կանեն, այդպիսիներին նզովի կաթողիկ է և առաքելական Սուրբ եկեղեցին։ Մենք շատ զգուշ լինենք, շատ։ Մենք չգնանք հավատի հիմնակարերին կպնենք և ուզենանք հասարակության դեմ չքմեղ մոտենալու։ Այս եղբայրակցության գլխով շատ սև ամպեր են անցել։ Ու գիտենք այդ սև ամպերի պատճառն ինչ էր։ Սովետական անհավատությունը, որ այսօր մարդիկ այդ սովետի տված թոշակ ռոճիկով հիացած ասմեին, գուլե մարդիկ ամեն ամիս ռոճիկ էին տանում տուն, հաց էին ուտում, երանի այդ հացը չուտեինք, որ այս անաստվածության սերմերը խորացրեցինք մեր սրտերում, այսօր եթե մեկը մտնի, պիտի մտածի այստեղ սուրբերի ժողովը, բայց իցավ մեր սրտի պիտի ասեմ այդպիսին չենք։
Այս դեպքերը իրականին շատ ցնցող էին։ Բայց մի բանի վրա եմ ուրախ, որ եղբայրակցությունը ավելի շուտ ուշքի եկավ, քան դեպքերը իրար կհաջորդեին։ Սուրբ գիրքը մի պարզ բան է ասում. Եթե մեկը քո դեմ բան ունի, եթե դու մեկի դեմ բան ունես, գնա ասա։ Պիտի բարի լինենք ասելու, որ մենք չենք հարգում այս սուրբ գրային ճշմարտությունները, որպես մեր առօրյա, ամենօրյա կյանքի առաջնահերթություն։ Մեկ էլ տեսնում ես, մեղքի ամպեր, բլուրներ, սարեր և հարց, բա ինչի առաջին իսկ օրից չես գնացել պարզել, չի ասում, եթե մեկը քո դեմ, նաև քեզ հակառակն է ասում, եթե դու մեկի դեմ բան ունես, գնա ասա, որովհետև մենք չենք հավատում ավետարանի ամեն գրությունը հավիտենական ճշմարտությունը։ Ու սուրբ գրքից մի քանի օրինակներ պիտի բերեմ, որ մեր նման չակերտավոր խելոքները շատ ծանր փաստերի առջև կանգնեցին, երբ սուրբ գրքի խոսքերը չընդունեցին այնպես, ինչպես որ կային։ Սկսեմ հեղի քահանայապետությունից, հեղին քահանայապետ էր, բայց Իսրայելի մեջ Աստծո օրենքը չէր կարդացել։ Բա ինչով ես զբաղված, քահանայապետ ջան, ի՞նչ ա քո քահանայապետական պաշտոնը, որ քո Աստծո խոսքը քո ժողովրդին չի կարդացվում։ Աստծո մարդ եկավ հեղիին խոսեց, որ դու որպես քահանայապետ անգամ քո որդիներին ուղղություն, դաստիարակություն չես տվել, դրեց որդիների արածը հեղիի առջև։ Ու ցավով պիտի ասեմ, երբ մի անգամ այս թեման շոշափում էր մեր հավատացյալներից մեկը, ասեց, ով ասում հեղին չհանդիմանեց, ինքը հանդիմանեց իր ծավակներին։ Հա, հանդիմանեց, բայց ո՞նց։ Երեխեք ջան, իսրայելացիները գիտեն, որ ձեր արածը վատ է, ձեր պատճառով շատերը այդ ձողը չեն հարգում, մարդկանց հետ է հաշիվները, Աստված չկա։ Հեղին չասեց, որ ես ամենակարող Աստծո քահանայապետն եմ, ու դուք այսօր այդ Աստծո կարգը, կանոնը, վայելչությունն եք ոտատակ տվել։ Շահեց։ Չէ, նույն օրվա մեջ երկու երիտասարդ տղաների հետ զոհվեց։ Դուք հեչ կարդացել եք այս հատվածը, որ Իսրայելը, երբ փղշտացիների հետ կռվում էր հեղիի ժամանակ, պարտվեցին, կոտորվեցին, ու մի բան մտածեցին, թալիսման, եթե մենք ուխտի տապանակը բերենք բանակատեղ, կհաղթենք, բայց մենք Աստծո խոսքից տեղեկանում ենք, որ ես անհավատ փղշտացիները ավելի վախով ընդունեցին այդ ուխտի տապանակի ներկայությունը պատերազմի դաշտ, քան թե իսրայելացիները։ Ես ինչի եմ եսի ասում, ապահով մի ընգեք, թե դուք իսրայելացի եք, թե դուք այսօր քրիստոնյա անունն եք կրում, գնացեք քննեք, արդյոք ձեր գործերը պատմում են, թե դուք քրիստոնյա եք։ Մի օր մեկը ինձ ասեց,
Դու գիտես այդ խոսքերովդ քանի թշնամի ունես։ Ես հիմա էլ եմ հոժար, բոլորդ էլ թշնամած եք ինձ հետ։ Բայց Քրիստոսը մնա ինձ բարեկամ։ Հավատացեք, ոչ մեկիցդ էլ չեմ վախենում։ Ոչ էլ մեռնելուց եմ վախենում։ Արդեն այնքան էլ ապրել եմ, մի քիչ էլ հոգնել եմ։ Ես երկխոսության չեմ գնում։ Այսօր մեր մեջ մարդիկ կան։ Ժամանակին մարդիկ կպան մեր եկեղեցու մկրտությանը, որը չէ ասի մեր եկեղեցուն նա միայն, բոլոր ուղադավան եկեղեցիները ընդունում են իմի մկրտություն։ Անգամ որ մենք այդ ամերիկանը տես գույնս գույն նկարագրում ենք, անձամբ ես, քանի ներկա չեմ եղել Ամերիկայում, մարդկանց պատմածներով միշտ մտածել եմ, Տեր Աստված, ինչի՞ չես ավերում այդ կիսագունդը։ Գնացել տեսել եմ, հավատացյալներ կան, որ գլուխ պիտի խոնարենք նրանց առաջ։ Եվ առեսօր այդ հավատացյալները մարտնչում են այդ տեսակ չակերտավոր հավատացյալների դեմ, որոնք առանց հետու առաջ նայելու կդնեն մեր դավանանքը կուզենան փշրեն, թող տերն էլ իրենց ատամները փշի։ Ու փշրվակա, ուղղակի վրաները խաբար չկա։ Հիշում եք մտրամելիքը կանգնած, Դավիթն ասում ընդամենը քեզ մի հատ թափ տուր, ու կտեսնես էլ մեջդ բան չկա։ Ուղղակի իրենք իրենց թափ չեն տվել, որ իմանա էլ մեջները բան չկա։ 73 Սաղմոսը ասում է. Քիչ մնաց տղայ, կորեյու գնայ, Դավթի նման մարդն ասում։ Բայց ասում է, երբ Տիրոջ սրբարանը մտա, տեսա այս երկրի մեջ հաջողություն գտած, հարստացող, դիրք ունեցողները ընդամենը դժողքի պռնկին են սղալու ու կրակը գնալու համար։ Դրա համար ես խնդրում եմ, երբ մեռելակներ կգնաք, երբ լուրջ խնդիրներ ունեք մարդկանց հետ, ըտեղները մի ուզենաք բարեկամություններ հաստատել կամ հաշտության ձեռքեր մեկնել։ Հաշտության ձեռքերը իրար մեկնելու ենք, երբ նստենք մեծ հավաքույտներով, ամենքս մեր արած, խոսած, մտածած, գործադրած սխալների համար կամ արդարացումների համար բերենք Սուրբ գրքի օրինակները, հաստենք մեր սխալները կամ արդարացումները, հետո առաջ գնանք։ Ուրիշ մի օրինակ բերեմ։ Եզեկիան, որ Իսրայելի վրա թագավոր նստեց, ամբողջ Իսրայելը կարծես մի հատ շնչառություն ունենար հոգևոր։ Անգամ Եզեկիա թագավորն էլ շվարած, որ ժողովրդին կոչ արեց, որ Աստծու տունը լցնելու համար բերեք, այնքան բերեցին, պահեջ չէին գտնում տեղավորեին։ Այս բարեպաշտության մեջ ապրած Եզեկիան, այս թշնամու նամակը տաճար տանող ու չպատերազմելով հաղթող Եզեկիան մի մեծ հպարտության մեղ թույլ տվեց, որը ծնունդ է եղավ իր անկման և ծնունդ է եղավ իր Մանասե որդու, որ դրեց Եսայի մարգարեին սղոցներով կտրեց։ Ինչու, որովհետև մարգարեն ոչ թե ուզում էր թագավորի հաճությունը կատարեր, հապա ուզում էր Աստծուց ստացած տառացի ճշմարիտ խոսքը Իսրայելի ժողովրդին հանձներ։ Եվ Պողոս սրբազան առաքյալը մեզ ասում է, որ ուշի ուշով լինենք, շատ զգոն լինենք Աստծո եկեղեցու մեջ,
Եվ ինքը որ ասում էր, եթե որպես իսրայելացի պարտենալու բան ունենամ, ես ավելին պիտի պարտենամ։ Ծնունդով փարիսեցի իսրայելացի եմ, օրենքի արդարությանը նայելով անարատ եմ, փարիսեցիական հետողությանն եմ հետևում, եւ ասում այնքան նախանձավոր էի, որ անգամ չհասկանալով ինչ էի անում, Աստծո եկեղեցին էի հալածում որպես իսրայելացի, որ հանկարծ չլինի թե Քրիստոսը Մեսիան չլիներ եւ Իսրայելը հանկարծ չփոթվեր։ Բայց այս Պողոս առաքյալը մեզ մի ուրիշ բան էլ է զգուշացնում։ Ասում է, ով հեթանոս ազգեր, նայեք Իսրայելին, բնական ճյուղերն էին, որ իրենց դիրքը, իրենց կյանքը չպահեցին, Աստված դրեց ու կտրեց, դուք որ ասում է հեթանոսությունից եկաք, ու Աստծո ձիթենու վրա պատվաստվեցիք, ինչի եք այդքան արխային, թե ձեզ սղոցը չի հասնի ու կտրի քցի։ Եվ այս քանի օրը մտովի, ուզենք չուզենք մարդ ենք մեր երևակայությամբ, հա Ադելին գոհար քրոջը ուզում էի հլը տանել Հիսուսի ներկայության մեջ, տեսնե ինչ հանդիպում կլիներ, միտքս ինչ կան ով ա կարողանում տրամար բանել, որ այդ հանդիպման ժամանակ ոնց կլինի, ու տեսա մենք շնոր ասելով, ես ուրիշի խոսք եմ կրկնում, չիմանաք իմ սեփականն է, մենք էժան շնոր ենք ներկայացնում ամեն ինչը, եւ Աստված մարդ չի, որ մեր բոլոր սխալները, բոլոր մեղքերը գնան տունտունիկի նման, անգամ համեմատենք, եթե ծնողը շատ իմաստուն, խորագետ, մտածող մարդ է, երեխային արագ այդպես ներումներ չի շնորում, ուր մնաց թե ամենակարող Աստծո մոտ մեր նման մեղավորները այդքան շուտ այդ արդարացումին, այդ ներմանը հանդիպեն, որովհետև շատ հաճախ չմտածեք, երբ Գոհարի ու Ավելի անունները տվեցի իրենց անձինեն, այդ բոլոր բաները վերաբերվում, բոլորիս է վերաբերվում, ինչ կա որ, ինչ ուզեմ կխոսեմ, ինչ ուզեմ կանեմ, իրիկունը ծուխի կգամ, կասեմ Հիսուս ջան, մեղավոր եմ, ների ու կներվեմ, շատ զգուշ եղի, կամաց կներվես, այդ ձևերը ընդամենը Բելիարի հորինացն են, որ քեզ խավարի մեջ խարխափելով պահին, իսկ նախնի եկեղեցին, թաքուն անկյուններում գործած մեղքերը գալիս էին, հայտնի բոլորի աչքի առաջ խոստովանում էին, հետո էլ իրենց գործերով ապացուցում էին, որ ես էլ են առաջվանը չեմ, հիմա փոխվել եմ, հիմա ես էս դիրքն եմ բռնել, հիմա իմ անբարեշտությունն ու անբարտավանությունը, իմ հավատակիցներին ծառայեցնելով անձս ուզում եմ զղջամ, փոխվեմ ու ապացուցեմ, որ ես փոխված եմ։ Եսայի մեջ մի մեզ շատ բնորոշ հատված կա, ով Սիոնի աղջիկ ասմա, բարձր պարանոց պտտվող աղջիկ, այսօր մենք բոլորս հպարտ հպարտ գլուխներս վեր բռնած ման ենք գալիս, առանց մտածելու, արդյոք քանիսի վայն եմ տվել, քանի վայի համար պիտի գնամ այդ դատաստանի առաջ կանգնեմ, Հիսուսը փռելու է դեմս մի ամբողջ ցանք, որտեղ օրենքը ծռեցի, որտեղ այդ վերջերում ներող եղեք այդ սեր բառը, որ լսում եմ, մի տեսակ ուզում եմ ականջներս բամբակով էլ չէ ավելի իներ բաներով փակեմ, այդ սեր բառը, որ լսում ենք առանց հասկանալու, թե սերը ինչա, ու այդ վերջերում եմ մտածել, Շիրազը մի գեղեցիկ բանաստեղծություն ունի, ասում է, մենք դարբի մեջ չգիտեինք դարբն ինչա,
Մենք այսօր ատելության մեջ չգիտենք թե ատելությունն ինչ է։ Իրա շատ լավ են կատու, շատ նուրբ քաղաքավարի։ Իրա հաց են քծում, է քծի։ Հո Աստծուն էլ չկարողացար քծել։ Այդ ով կարա, մեր ուսուցիչներից մեկը կար, երեխա ենք, և պիտի ասեմ, այդ պարզունակ խոսքերից շատ դաստիարակչական բաներ եմ քաղել։ Ասում էր, չկան մեծող մարդիկ կան, որ ուզում են արևին էլ վերմակ կարեն, հանկարծ չլինի մեկի գլխին ընկնի։ Մենք գիտենք, մենք Աստծո աչքերին էլ վերմակ կկարենք, ու կկանգնենք այս կողմը, իբր թե կխոստովանվենք, ինդուլգենցիայի թուղթն էլ ձեռներս կառնենք ու կգնանք։ Ես ձեզ ասում եմ, եթե մենք չափաշխարհ ենք, միջնադարի ինդուլգենցիայի թուղթ ծախողները մեզ պիտի դատեն։ Առնողները չէ, ծախողները, որովհետև այսօր մենք նենց ինդուլգենցիաներ ենք անում, որ ավետարանի հիմքն ենք կտրում ու դեր շպրտում։ Այսօր լավ մտածենք, եթե ես ձեզանից մեկն ու մեկը մեռնի, արդյոք դուք բոլորից ներողություն խնդրել եք ձեր արածների համար, արդյոք էնպես եք զղջացել, որ Քրիստոսը ներած կլինի ձեզ, արդյոք արել եք այն, ինչ որ Քրիստոսն ա ուզում, և մի ուրիշ հարց, եթե մեզանից մեկը մեռնի, արդյոք բոլորս հասցրել ենք իրենից ներողություն խնդրելու, մեր սխալների համար կներես հայցելու, փոխվելու, մենակ Հիսուսի համար ապրեք քրիստոնեությունը, գիտեք ինչի։ Այս վերջում մի գիրք էինք կարդում, շատ գեղեցիկ էր գրած այդ տեղ, 18-րդ դարի վերջերի անգլիկան եկեղեցու եպիսկոպոս է գրքի հեղինակը, ասում է, այսօր շատ հավատացյալներ չեն գիտակցում, որ արդարացում բառը իրավաբանական տերմին է, և ոչ մեկը չի կարա այս տերմինը գրի իրադոշին կպցնի ու ինքը արդարացված լինի։ Այս արդարություն ասածը մենակ Աստված կարող է մարդուն տալ։ Եվ Աստված արդարացումը մարդուն տվեց Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Բայց վայ են մարդուն, որ այս արդարացում տերմինը պիտի ուզենա դոշին փակցրած պահի։ Բայց ուրիշ պայմաններով ապրի։ Այս վերջերում ինձ չի հաջողվում հաճախ այս աղոթատեղը լինելու։ Բայց մի բան եմ խնդրում ձեզ, աղոթ քարեք ենքան չմեռնեմ, մինչև սրտիս մեջ իշտ դրածա բոլորը ձեզ հետ կիսվեմ, ու տեսնենք, որս պիտի մնանք էստեղ, որս պիտի էստեղից գնանք, որ ոչ ուրիշներին խաղս կծենք, ոչ էլ ինքներս մեզ։ Ես ինքնից սկսած ձեզանով վերջացրած մի հարց եմ տալիս։ Մենք ենք խումբն ենք եղել, որ թե կուլտուրայի պալատում, թե ես նույն շենքի մեծ պալատում, տեղը ժողովրդին չի բավականացրել, ուր են ձեր կողքինները, քանիսին ինչ բաներով շպրտել եք դուրս, որ իրավունքով եք շպրտել։
Եվ միուս հարցն եմ ուզում տալ։ Դուք հավատում եք, որ առանց Աստծո կամքի մեր գլխից մի մազ էլ չի պակասի, թե ուղղակի խոսքա գրված է։ Եթե առանց Աստծո կամքի մեր գլխից մի մազ էլ չի պակասի, պատահականություն է, որ մենք եղբայրակցության մեջ ենք գտել Քրիստոսին։ Եթե պատահականություն չի, ինչ կա նովակո հավատարմությունը եւ պայրակցությանը։ Ինչ կա նով։ Հավատի կյանքը սա է, որ մենք գալիս ենք չորեքշաբթի ու կիրակի այս ժամ ու կեսը նստում ենք այս աթոռներին, կամ որ իրար ենք հանդիպում Սուրբ Գրային ճշմարտություններ ենք կրկնում։ Ես ձեզ ասեմ, Սատանայի հետ եթե մրցենք Սուրբ Գրային ճշմարտությունները, մարգարեական խոսքերը ցանկացած նախադասություն հիշելու, Սատանան բոլորից պիտի հաղթի, ինքը ավելի լավ գիտի, բայց ի՞նչ օգուտ։ Անզեղչ, անդարդ սրտով մեկը, բոլոր արարածները Աստծո դեմ իրավունք ունեմ փոխվելու, տրված այդ հնարավորությունը Սատանային երբեք։ Եվ հաճախ դուք ես քննի արարքներիդ մեջ Քրիստոսի պատվիրաններն են, թե Բելիարի։ Այս թաղման արարողությունների ժամանակ շատերից լսեցի շատերի անունները, ես ինչն էլ որ գարեն, ինչն էլ ավելի ազնիվ մարդիկ էտեղ չեն գա։ Եվ քրիստոնյաները սպարտավոր ենք որոշ չափով ազնիվ լինելու։ Եթե ես մարդու հետ իմ սրտի խորքերով հաշտ ու բարիս չեմ, ձևական երևույթների մեջ գլխականակ չապահովեմ կամ կողքիններից խապս չգցեմ, թե տես ես ինչքան լավն եմ։ Եվ ամենակարևոր բանը, երկար տարիներ ինքս ինձ մտածել եմ, ինչի համար այս Գրիգոր լուսավորիչը 14 տարի օծի գարիջի ներկայությամբ ապրեց Դիրապում ու եկավ, այս նզովքը դրեց ու օրն այսօր, հենց Գրիգոր լուսավորչի ժամանակից եկեք մինչև մեր օրերը, կոնե 1700 տարի պիտի ասենք, չէ՞, այս նզովքը մեր եկեղեցին կարդում է։ Այս նզովքը եթե չկարդարել, իրականանալու էր ցանկացածի վրա, ով այդ հավատամքի կանոններից իր կյանքում շեղվում, գնում ու չի ուզում սրտանց փոխվի, զղջա ու ապաշխարի։ Եվ մի ուրիշ բան էլ ասեմ, երբեմն մենք մարդկանց թեթևակի զղջումները համարում ենք արդեն խորը ապաշխարություններ, չի ասի, օրինակ, Հուդան զղջաց, բայց Հուդան կորավ, ապաշխարածը կկորի, երբեք, երբ ես մի բան զղջում եմ, դեռ չի նշանակում, թե դրա համար ապաշխարել եմ, հապաղոց անեմ, որ ապաշխարեմ։ Եթե ուրիշ բան քեզ չի օգնի, Մաթեոսի ավետարանը ծայրից ծայր կարդա, ու տարածի օրեն քննի այնտեղ գրվածները քո կյանքում կա, թե չկա։ Եվ մի կարևոր բան էլ հիշի, երբեմն մենք այդ կարևոր բաները կարդում ենք ու ասում ենք, մի օր կանեմ, որ օրը, որ օրը, Սուրբ Գիրքն ասում է հիմա, որ օրը դու մի սխալ ես թույլ տվել խիղճդ քեզ հանդիմանելա, որ օրը դու Աստծո կամքին հակառակ բան ես արել,
քո հավատացի միջոցով, մի երեխայի միջոցով, մի դիպվածով, մի բանով Աստված քո սրտի հետ խոսելա, քո ապաշխարության պահը էտա, այդ պահին ապաշխարի, այլապես շատ ուշանա։ Շատ ուշանա։ Եվ ինչքան որ ջանք են կանում, ներկա լինեմ, որ տեսնեն, ես էլ եմ եղբայրակցության անդամ, բայց եթե մեր եղբայրակցության կանոնագիրը կարդանք, շատերս մեզ պիտի ջնջենք այդ անդամակցությունից։ Աստծո պատվիրանները չպահողներն արդեն եղբայրակցության անդամ չեն։ Մեր կանոնագիրն է ասում, ես չեմ օրինել։ Սիստեմատիկ, առանց պատճառի բացակայողներն արդեն եղբայրակցության անդամ չեն։ Եղբայրակցության հոգսերով չապրող մարդիկ արդեն եղբայրակցության անդամ չեն։ Ու հաճախ են, որ կուզենա այսօր լավ լսեք ու վերջը տաք։ Եղբայրակցությունը մի խումբ է։ Մենք սկսել ենք խմբիկներ արտադրել եղբայրակցության մեջ։ Որինչ, որինչ, ու ամեն խումբ ունի իր մշակած ձևերը, գնացեք, դարձեք նոր միավորներ։ Եղբայրակցությունը գլխականակով երբեք չի զբաղվել ու երբեք չի զբաղվելու։ Մենք նոր էինք, ջահել, միամիտ, սևը սպիտակից հազիվ ջոկով, մի օր մեր աղոթատեղն ենքան մարդ երեկել, այսում տունը, որ վարձել էինք, դրա հողամասով, դրա բակով, փողոցով, լիքը մարդ, հլը մարդիկ կան չէին լսում, տես միկրոֆոն, բան չկար, մեկը մեկին հարցնում էր, ներսում քարոզող, քարոզիչ ինչ ասեց, իրար պատմում էին, այս մեր ջահելները ուրախացած ասել են, ասած ուր եղբայր, այս ներսի ինչ ա, բա որ դուրս գաստեն ասիշ կան մարդ կա, այս փորձառու, հավասարակշիր, հոգևոր կյանք ունեցող մարդը ասել էր տղաջա, Երանի այս սենյակով մեկ հավատարիմ հոգին էր լցված լինեին։ Հավատարմություն, հավատարմություն։ Հիշում եմ եղբայրակցության այս վերջի 20 տարին։ Ամբողջ Հայաստանի գրխով պատերազմ անցավ, որի մեջ մենք էինք։ Ամբողջ Հայաստանը լուրջ ցնցումներին ենթարկվեց, որի մեջ մենք էինք։ Երկրաշարժ տեսավ, որ ամբողջ աշխարհը ցնցեց, մենք էլ էինք մեջը։ Բայց մի բան կար, այդ տարիներում մենք հաղթող եկեղեցի էինք։ Իրականում մարդնչող, բայց մեր կյանքերի մեջ հաղթանակ ունեցող եկեղեցի, ինչու՞։ Մի կտոր հացը բոլորս իրար բաժին էինք անում։ Ուզում էինք ձեռներս ինչ ընկելա, եթե մարդիկ չեն էլ տեսե, Հայաստանի, այն հավատացյալ չեղող, անհավատն էլ, որ կարիքի մեջ ա կամ Արցախում, կարիքի մեջ չմնա, հասնի դրան։ Ու այսօր Եպրաքսիա քրոջ երգը, որ երգում էինք, ասի էն լի տարիների դարձի եկածներից ա, որ այո, ամբողջ հայազգը ուզում էր Աստծոն հաճելի լինել։ Մենք տեսել ենք այդ պահերը։ Արթնության տարիներ, որ մենք չէինք հասկանում, մարդիկ էս ինչից ելնելով են Աստված փնտրում։ Եվ այս խեղճն էլ գրել ազգս հայոց, ապաշխարած։ Մտքիս ասի հիմի Թումանյանի հետ միացած էս էլ ա լացում։ Էն ապաշխարած ազգ էս ուր ասմա ինձ Քրիստոսը պետք չի։ Այո։ Եվ պիտի ասենք, լռելայն մենք էլ ենք ասում։ Եվ մեր ասած ավելի Քրիստոսի սրտին ցավ ա, քան անհավատների ասածները։ Այսօր քանի ընկած եղբորը տես ուզում ոտքի կանգնեցնես, քանի հիվանդին ուզում ես բժշկության պատճառ լինես, քանի նեղության մեջ եղողին ուզում ես գնաս ու Քրիստոսով վստահություն ներշնչես,
Եթե չես անում, մտածի դու որտեղ ես, որտեղ ես, գիտեք ինչի եմ արցնում որտեղ ես, եթե մենք Քրիստոսի կողքին, Քրիստոսի խաչի տակ կանգնած լինենք, այնտեղ շատ բաներ կա, միշտ մեկին տալու բան ունենք, հիշում եք հոգի մեջ, Աստված հոգին ասում է, արի շտեմ արաններս ցույց տամ, արի ցույց տամ ինչերի տերեմ, ու իմանաս իմ շտեմ արաններում պրծնել, պակասելը չկա, այսօր դու որ շտեմ արանից ես օգտվում, այսօր դու ում կամքն ես կատարում, ում աչքին ես ուզում լավամարդ թերևս, ոչ մեկին էլ այդպես անկարևոր մի համարի, բայց իմանաս, համար առաջինը, որ լավամարդ պիտի երևանք, դա Քրիստոսը պիտի լինի, համար երկրորդը, մենք բարի վկայություն պիտի ունենանք մեր շրջապատում, մարդիկ կան գիտեն բարի վկայությունը հենա, որ գլուխ խոնարեն, կաղցր մեղցր բարև տան, չէ, եթե մարդը քեզ ասում ա, եթե խոսքը ես մարդու բերանից ա դուրս եկած, ուրեմը ճշմարիտ ա, դա է բարի վկայությունը, եթե մարդը ասում ա, իրա կյանքը կտա, իրա նպատակից չի շեղվի, սա է բարի վկայությունը, այսօր գիտեք բարի վկայություն անգամ մենք հավատացյալներս ու մենք տալիս, կաղցր մեղցր խոսացողներին, որ կարող ակեղծավով լինի, եթե ինչ-որ ֆինանսով օգնում ա, օրինակ հիմա այսօր էլ պիտի գնանք երկրորդ մեռելին ճանապարելու, որի հետ, ավելի հետ ինչ դրեցինք, այս մեկի հետ ինչ ենք դնելու, իրենք ինչ կտակ էին թողել, որ ինչ դնենք հետները, իրենց բանել պետքը չի, այս երկրի վրա եղած բաներից ոչ մի բան երկինք չի մտնի, մի հավատացյալ, որ երիտասարդ աղջիկան կորցրած ա եղել, մի օր պատմեց, որ ես աղջիկը երազին գալիս ու ասում ա, ինչի ես արցունքների մեջ ինձ խեղտում, մի թե ավելի լավ պիտի պահեիր, արի տանեմ ցույց տամ ես որտեղ եմ, այս խեղճ անձնավորությունը պատմում էր, ասում էր, հավատացեք, այդ ծառերը, տես ծառ չեմ տեսել, որ նկարագրեմ, իմանաս ինչ տեսակ ծառեր էին, այդ թրջունների երգը, այդ գետնի խոտն ու ծաղիկը, դրանք մի ուրիշ բաներ էին, հետո տեղ արևը որտեղից էր ծագում, այդքան լույս որտեղից, ախար ասում էր, այս դրախտը մի բանա, որ ինչքան էլ աչքովը տեսած ես լինում, բարերը չեն հերիքում պատմես, այս դրախտին աստված մեզ պատրաստում, այստեղից ինչ տանենք, որ դրանց կող կդնենք, ոնց որ մի քյափի բի աղջիկ թագավորի տանը հարց գնա, օժիտ դնե, մի հատ կճուճ, մի հատ ջարդած տաբուրետ կա, լավ, այդ թրջ թագավորը դրանք տանի ուր դնի, բայց մենք ունենք օժիտի ձևեր, ունենք, հիվանդ էի տես գնացիր, բանտում տես գնացիր, աղկատին փոխտվողը աստծուն ա տալիս, հեջ լսել եք աղկատին տանես մի բանտաս, ասես ես ինչ օրը կբերես, չունի որդից բերիք, ուրեմը երբ մենք աղկատին տալիս ենք, աստծուն փոխ ենք տալիս, աստված դա չի թողնելու, որ մեր տվածից գնա, ինքը փոխատուցելու ա մեզ, դրա համար մեզ ասում ա տրվեք, տվեք, որպիսի տրվի ձեզ, բայց մենք ասում ենք չէ, տեսեք մեր հավատամքի մեջ ինչ կա, հավատում ենք ամենակալ աստծուն, առարջին երկնքի երկրին, հավատում ենք այդ աստծու սնունդ առած Քրիստոսին, ու շեշտում ենք,
Să nu te arăt cus Mariamit. În ce încșești un cus Mariamit? Porofete mer astvatabana avetarani chovane sarachea la asuma. Եթե մեկը Քրիստոսին մարմնով եկած չդավանի, ներիթը, Քրիստոսը պարտադիր մարմնով պիտի գա, որով առավ մարդկային հոգին, միտքը, մարմինը, ամեն ինչը, չարչարվեց, խաչվեց, թաղվեց, հեչ մի մոռացեք Քրիստոսի չարչարանքները, խաչելությունը, թաղումը, ու մտածեք, Ատեղ քանի ապտակը քո երեսին պիտի իչներ ու Հիսուսի երեսին միջած, քանի ծաղրանք դու պիտի ծաղրվեիր ու ինքը ծաղրվեց, այդ փորձեցին ու մկանները բսկտեցին, քանի քո մկանը պիտի բսկտվեր ու ինքը բսկտվեց, դու պիտի թաղվեիր ու գնայր դժող կասած անդունդը, Քրիստոսը թաղվեց գնաց ու դժողքը ջախջախած վեր բարձրացավ։ Եվ ամենակարևորը, որի դեմ գործած մեր հանցանքներն ու մեղքերը իսպար չպիտի ներվեն։ Ասում ա, որդու դեմ մի բան ասողը կներվի, Սուրբ Հոգու դեմ ասողը երբեք չի ներվի։ Ու այս Սուրբ Հոգի Աստվածը, որ բխեց հորից, եկավ, ուր եկավ, խոսեց ավետարանի մեջ, խոսեց մարգարեական խոսքերում, խոսեց օրենքի մեջ, եւ ինչ արեց, բնակվեց սուրբերի մեջ, գանք մկրտություն է սուրբերի մեջ բնակվելը, մեր եկեղեցու կանոնով դնենք ու տեսնենք էս ինչա, Մի քանի օր առաջ թորանը 40 օրեկան, բարուր առած, չի խոսում, բան էլ չի հասկանում, թե ներահանում, անորոշ, շարժումն էլ, ինչի համար չգիտես, տարանք մկրտեցինք, ինչու? Քահանան, որպես մարդու և Աստծո մեջտեղ կանգնած մի շնորհ, վերցրեց էս երեխային, հայտարարում ասում է, ծնունդով մեղավոր ես, Մեղքով մորդ որովայնից դուս ես եկել, հետո ասում ա, հիմա ես քեզ տանում եմ թաղ եմ Քրիստոսի հետ, տարավ իրեք անգամ մտցրեց եք ջուրը, թաղեց Քրիստոսի հետ, ուղարկեց ուր, դժող, հանեց ու մի հայտարարություն արեց, այդ մկրտությունով, Դու ազատվեցիր դևերից, լավ լսեք, դևերից ազատվեցիր, դժողքը չկարողացավ քեզ պահեր, դևերի իշխանությունն այնտեղ, դու Քրիստոսի անունով ազատագրվեցիր, դու սրբվեցիր մեղքերից, որովհետև Քրիստոսի խաչի արյունը ամեն մեղքից սրբում ա, այդ արյունով սրբվեցիր, դարար, Աճար աստծո, ու ես երեխում, նույն քահանան ինքը գրկում, գնում ա խորան, և քանի որ երեխան դեռ չգիտի ինչ ա, ինքը ես հայտարարություններն անում ա, որ մենք իմանանք պիտի երկրպակենք, խորանի առջև երկրպակություն անում ու ասում ա, եկել ես աստծուն երկրպակելու, Երբ մենք դեմքով նայում ենք խորանին, խորանի ձախ մասում կամ մի տեղ, որտեղ ինչն ա դրվում Քրիստոսի արյունը և մարմինը պատկերող հացն ու գինին, գնում ա այդտեղ այդ փոքրիկ խորանի առաջ երկրպակություն անում ինչին, Նոր ուխտին, Քրիստոսի արյունով հաստատված ուխտին, որ ես ես գինիով ու հացով Քրիստոսին պիտի ճաշակեմ, որ կյանք ունենամ ու էլ ավելի կյանք ունենամ, և թեքվում ա էլ մկրտության ավազանին, որտեղ երեք անգամ իրեն ջրի մեջ մտցրեցին,
որ ինքը մեռավ Քրիստոսի հետ եւ ասում է խոնարհվում եմ այս ավազանի առաջ ինչի մի քիչ ստեղ ամեսներ ջուրա մի քանի կափի մեռոն ես ինչի պետք խոնարհվենք այդտեղ էր որ ինքը որպես մարդ արարիչ աստծո հետ ուխտի մեջ մտավ Ես կմեռնեմ Քրիստոսի հետ ու կապրեմ Քրիստոսի հետ։ Եվ այս Սուրբ Հոգի Աստվածը գալիս բնակվում է մեր մեջ։ Ո՞նց է քո տաճարի վիճակը։ Իրական, եթե այսօր Սուրբ Հոգին քո հետ խոսի, քո տաճարի բոլոր անկյունները մաքուր ու դասավորված են։ Սուրբ Հոգու ավետարանական խոսքը, մարգարեական խոսքը եւ օրենքի խոսքերը քո կյանքում գործադրվող են։ Եթե չէ, գնա լուրջ մտածի։ Եթե չփոխվես, մեր լուսավորիչ հայրապետը կանգնա այդ հավատի հսկաների կողքին, քեզ ասելույա, այդպիսին նզովի կաթողիկե եւ առաքելական սուրբ եկեղեցին։ Քանի ժամանակ ունես նզովքի տակ մի մնա։ Հաճախ լինում է, որ մի քիչ էպես սուրա լինում խոսքը, մարդիկ գալիս են չկմեղանալու, բայց արժեր, որ մեզ ու տենց բաներ ասեցիր։ Ես իմ խոսքի տերն եմ ու կանգնելու եմ այդ դատաստանի առաջ։ Գնա դու մտածի, արժեր թե չարժեր։ Ասում եմ, ես դատաստանից ազատ չեմ։ Ես էլ ձեր նման շատ սովորական են Դավիթն ասում մարդ կոչվելու իրավունք էլ չունեմ որդ եմ այս մարդ լինելով ասում եմ փոխվեք թողեք աստծու եկեղեցու մեջ միայն սերը շնորը խնդությունը խաղաղությունը հաշտությունը հավատարմությունը մտերմությունը թակավորի Մի եկեք ձեր մեղանչական բնության թուններով ու թունավորեք Աստծո եկեղեցին։ Հաշտ տեղեք իրար հետ, որովհետև բոլորդ են, եթե հաջողվի ընդամենը 6 տախտակ եք տանելու։ Իսկ շատերին գուցե դա էլ չի հաջողվում։ Այդ 6 տախտակն են հատուկ իրանց անունով չեն դնում հետը։ Իսկ Մեր նախնիները ավելի լավ սովորություն են ունեցել։ Մեռելին ոչ մի շորել չեն հացրել, ոչին ոչ նոր։ Մի հատ կտավով լավ փակել են, դագաղ չեն օգտագործել։ Եկեղեցում մի փայտա եղել 4 կողմից բռնելու հարմարությունով։ Կոչվել է նախ։ Տարել են այդ փետի վրա, ծողը դրել են, թողնեք ելեն։ Դե հող դարձի մինչև Քրիստոսի փողը կհնչվի։ Ու դու ոտիկը կամնես, տեսնեմ աստծո դեմ ինչ պատասխան ես տալու։ Ես ձեզ աղաչում եմ։ Փոխվեք։ Ու նպաստեք թող ուրիշներն էլ փոխվեն։ Ձեզ մի պահեք ինչ որ վարագույրների հետևում։ Բոլոր վարագույրները պատրվելու են դատաստանի օրը։ Ընենց մի դատավորի առաջ են կանգնելու։ Ուզես ինչ ասեմ։ Են այսօրվա զորքերին հացնում են այդ թիկնոցները, չէ՞, որի փրթե փամփուշտը չի թափանցի։ Այդպես թիկնոց չես գտնելու, որ արդարության օրենքը չթափանցի ու քեզ չդատի։ Լրիվ մեզ բացած կանգնելու ես, ու ոչ մեկը քեզ չի ասելու, ես Քրիստոսն ածունքի արի, դողից գետին ես ընգնելու։ Լավ մտածի, ինչ պատասխան ես տալու։ Ու լավ մտածի, ամեն օրվա այդ չփոխվող կյանքդ, ինչ վիշտ ու տառապանք կա Քրիստոսին։ Թող Տերը մեզ իմաստություն տա։ Տերը մեզ հավատարմության հոգին տա։ Գիտեք, համ ասում եմ, տա համ էլ ամաչում եմ, ես էլ խոստովանեմ։ Ինչ չի տվե, որ ասենք տա։ Մենակ այսօր մի բան ասեմ։
Տերը ձեզ մի զսպաշապիկ հագցնի, որ Քրիստոսին չխանգարեք իր գործը ձեր վրա անի։ Գնացեք, մտածեք ու փոխվեք։ Աշոտ, Պետրոսյան Աշոտ, դու չգնաս։ Ես մի բան ուզում ավելացնեմ, ինչ եղել է դա։ Ուրեմն Սուրբ Պողոսը ասես քարոզներ անելուց հետո մի բառ էր ասում, ասում էր եղբայրներ, քույրեր, խնդրում եմ իմ հորդորական խոսքին համբերեք։ Մենք բզի համբերատարությամբ այդ խոսքը վերցնենք։ Բայց մի դեպք ուզում եմ պատմեմ, ճիշտը որ ասեմ, երկար ժամանակ ես ուրիշ տեղ քարոզների չեմ գնացել, չեմ այն խնդրեցի, ասեցի այսօր դու քարոզի, ես գնամ Մասիս։ Եվ ես Մասիսից եմ եկել, այստեղ ինքը տնից։ Չէի ասի նույն քարոզը, բայց շատ նման քարոզ եղավ ճիշտ Մասիսում, ճիշտ մեր ծորնիկի մկրտությունը, ճիշտ էս մահվան դեպքերը, և այս բանը ձեզ խեմ պատմում, հավատացեք, այսի Աստծո հոգին ձերդ խոսում ասում, մի արհամարեք, մի կոմտրեք, ապա Աստծո հոգին լսեք, խոնարվեք ու մեր կյանքում թոյինքը հարավորվի։